իշխանություն։ Պետք է պաշտպանի Հայաստանի շահերը։ Պետք է ընտրեն։ Հայրեն ասել վարչապետ, պետք է լուծալի հաշողնու այս գրածը հանձնումը։ Իրավական ոչ մի դակտան չի։ Որի մամուսինը իմ հետ է, որ տունը նստած էինք մենք, ոչ թե իմ ծախեր հողերը։ Մենք հետ ենք բերել մենք։ Բոլոր հողերը։ Հացել ամուսինը ծավսի տաստիկի։ Նիկոլես արդյունքները քո վզինա, քո ընտանիքի։ Ուչ ես մարսելու, Նիկոլ։ Հասկացող չկա, իրենք նայում են հետա, կոնկրետ նայում են, չի հասկանում, անու խեղա, գինը իրա բոտա, էրեխեն իրա բոտա, բացի մերեխ ես անհերա։ Այս արդյունքները դու մարսելու ես, Նիկոլ։ Դու երեխան ես, Աննա դու ամուսին ես հողի մեջ հանձնել։ Որ կաննել ասելա մեր զավակները, մեր զավակները մահացել են, զողվել են հանուն ոչ են, չի ես Նիկոլը հրավիրում էր, երբ Աննան հրավիրում էր, տականք թուրդ մեհրի բանի շուշի մուղամ լսելու ժողովուրդը լռել է, երբ ասում են պետք է զենքերը մենք հանենք և զարկենք զարդեն, ժողովուրդը լռել է, երբ Փաշինյան ասելա ես ինչ ուզում եմ անում եմ ժողովուրդը լռել է։ Դրա համար ունենք այսօր այն, ինչ որ մենք ունենք։